Çane, aracını top zor sesi. Hayasta mek yezdilere spektakli çul çurek. Hayastani hala beti çule top darda mek yezdileri paşpane ne kadar sürçüçe. Miyavurva tasgiri kazmak etmiyorum. Euro müyorum, Euro korurum. Yem mek zayne basasli, vurdik kahvi yezdileri sevaspanı çule. Yeter. Ամբողջ աշխարհը ոտքի է ելել եւ դատապարտում է եզդիների ցեղասպանությունը։ Դժբախտաբար հայաստանյան հասարակությունը մի քիչ կարելի ասել լիարժեք չի ազատագրում։ Մենք այս ամբյունից խնդրում ենք մեր հասարակական կազմակերպություններին հայաստանյան բոլոր քաղաքական ուսակցությունների ղեկավարներին մեր գրողների միությանը, մեր ազգային ակադեմիայի ներկայացուցիչներին, որպեսզի իրենց ձեռք ձայնը բարձրացնեն եւ կանխեն եզդիների ցեղասպանությունը։